յուրաքանչյուր ամիս 300 000 դրամ կտրվի անհետ կորածների ընտանիքներին, որոշումն ընդունվել է կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ Մեկ այլ որոշմամբ ընտանիքի յուրաքանչյուր անդամի կտրվի 250 000 դրամ, եթե պատերազմի պատճառով ընտանիքին պատկանող տունը ավերվել է։ Կառավարությունը նաև որոշել է վճարել պատերազմին մասնակցած ուսանողների ուսման վարձը 1 կիսամյակի համար, ինչպիսի վճարումներ կստանան պատերազմին մասնակցած անձանց ուսանող երեխաները և ուսանող ամուսինները։ Կառավարության նիստին զուգահեռ գործադիրի շենքի դիմաց հավաքված անդիմադիր ցուցարարները պահանջել են, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը իջնի իրենց հետ հանդիպելու և բացատրի, թե ինչու պատերազմը գնաց այն ուղիով, որ վերջում ստորագրվեց պարտության փաստաթուղթը։ Նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպում է ունեցել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ, քննարկվել է երկրում ստեղծված իրավիճակը, ինչ այդ Արմեն Սարգսյանը հանդիպել էր նաև երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է պատերազմի ընթացքում զոհված ևս 33 զինծառայողի անուն, զոհվածների հրապարակված անունները ներկայում 1700-ից ավելի են։ Ռուս խաղաղապահները անցած օրվա ընթացքում ականազարծել են ավելի քան 5 հեկտար տարածք Ստեփանակերտի հարավային ծայրամասում, ակրվել է նաև 500 մետր ճանապարհ և 24 շինություն, հայտնաբերվել ու ոչնչացվել է 6 ճպայթած զինամթերք, այս մասին հայտնել են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից։ Ֆրանսիայում գտնվող արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը հանդիպում է ունեցել ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղար Լուիզ Մուշիկի Վաբոյի հետ և ներկայացրել է Հայաստանի ու Արցախի դեմ թուրք-ադրբեջանական դաշինքի կողմից անձազարկված պատերազմի հետևանքով գոյացած հումանիտար ճգնաժամը և դրա հասցեագրման ուղղությամբ ձեռնարկվող քայլերը։ Հայաստանում մեկ օրում կատարված հետազոտություններով հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակման 1174 նոր դեպք, վիրուսային հիվանդությունից մահացել է 23 մարդ, ևս 5 վարակակիր մահացել է այլ պատճառով, ավան բոլոր դեպքերը միասին անցել են 3000-ի սահմանը։ Ամերիկյան Pfizer ընկերությունը և դրա գերմանական գործընկեր BioNTech-ը հայտարարել են, որ եվրոպական տեղերի գործակալության սերվերների վրա կիբերհարձակման արդյունքում հակերները կարողացել են հասանելիություն ունենալ այդ տեղագործական ընկերությունների կողմից մշակված COVID-19-ի դեմ պատվաստանյութի տեխնիկական փաստաթղթերին, գրում է BBC-ի ռուսական ծառայությունը։